Նախորդ հոլովակում խոսեցինք փողային հոսքերի մասին, իսկ եթե չես դիտել, անպայման գնա դիտիր։ Իսկ այսօր խոսելու ենք դժվարությունների մասին։ Մարդիկ շատ հաճախ, երբ որ տեսնում են ինչ-որ մեծահարուստ մարդու, ով որ դուրս է գալիս իր թանկարժեք մեքենայից կամ ապրում է շատ մեծ առանձնատանը, մտածում են, որ ինքը հաստատ գցել է ինչ-որ մեկին, խաբել է, ինքը շատ ինքնավստահ, ինքնահավան, վատ մարդ է, որ հասել է այդ ամեն ինչին։ Իրականում շտապ եմ ձեզ հիասթափեցնել, ոչ բոլոր մարդիկ են վատ ճանապարհներով հարստանում։ Իրականում շատ մարդիկ կան, ովքեր անցել են շատ դաժան եւ բարդ ուղիներ։ Իրենք պայքարել են այն ժամանակ, երբ 1% հավանականություն չկար, որ իրենք կհաջողեն։ Լուսինե Ավանեսյան, Ռուզան Մանուկյան, Մարիամ Փանոսյան, Արփինե Ծատուրյան, Ժաննա Դալաքյան։ Այլոք։ Մեկնաբանություններում գրիր, թե թվարկվածներից ում մասին կցանկանայիր զրուցեմ։ Զրուցեմ։ Ներկայացնեմ հաջորդ հոլովակներում եւ անպայման էջիր հետևին։ Հետևիր էջին, հետաքրքիրը դեռ առջևում է։